Ձերբակալվել է 10 անձ։ Հարգելի հայրենակիցներ, երեկ բոլորիս ուշադրությունը գրավեց Մեծավանում տեղի ունեցող քարոզչությունը։ Հիմա ձեզ եմ ներկայացնում քաղաքացիական պայմանագրի հերթական սադրանքը ու իրենց իրականությունը։ Եվ հիմա նայեք, թե ինչ էր տեղի ունեցել իրականում։ Քաղաքացիական պայմանագիրը գալիս է քարոզչություն իրականացնելու։ Ինչպես հերթական օրը Ուժեղ Հայաստանի համակիրները իրազեկման ակցիա են իրականացնում։ Մեր համակիրները տարբերանշաններով առանձին հատվածում համախմբված կանգնած են եւ իրականացնում են իրազեկում։ Ինչ է անում քաղաքացիական պայմանագիրը, որը այդ պահին ուղեկցվում է եւ առաջնորդվում է պաշտոնատար անձի կողմից։ Առաջին, կար այլընտրանքային ճանապարհ, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը շարունակեր իր հավաքն ու իրազեկումը։ Երկրորդ, մեր ժողովուրդը խաղաղ կանգնած էին եւ որևէ կերպ չէին, ոչ միայն չէին սադրում, այլև փորձում էին սադրանքի չտրվել։ Երրորդ, քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները գալիս են, մխրճվում են, սադրելով ժողովրդին։ Արդյունքում Ուժեղ Հայաստանի 10 համակիր բերման են ենթարկվում, ձերբակալվում են։ Ահա ինչպիսի իրականության դեմ է մեր պայքարը։ Հարգելի ժողովուրդ, մենք ամենօրյա ռեժիմով իրականացնում ենք քարոզչություններ եւ իրազեկումներ, թե Երևանում, թե մարզերում։ Մենք հանդիպում ենք բազմաթիվ այլ քաղաքական հայացքներ, այդ թվում քաղաքացիական պայմանագրի աջակիցների։ Ինչ ենք մենք անում։ Մենք այդ մարդկանց նկատմամբ ծայրաստիճան հարգալից վերաբերմունք ենք դրսևորում, որովհետև ուժեղ Հայաստանում մենք միմյանց պետք է հանդուրժենք, ոչ թե սադրենք կամ ատենք, ինչը հրահրվում է քաղաքական իշխանության կողմից։ Պահանջում ենք մեր աջակիցների անհապաղ ազատ արձակումը, որովհետև այս տեսանյութը գալիս է վկայելու, որ որևէ հիմք չկար նրանց ձերբակալման եւ նրանց նկատմամբ այս դրվագով գործ հարուցելու համար։ Կոչ եմ անում հայրենակիցներիս, միջազգային եւ տեղական դիտորդական առաքելություններին դրսեւորել հետեւողականություն։ Մենք չենք բարձրաձայնում, բայց արդեն 300-ակ են անցնում մեր համակիրները, ովքեր բերման են ենթարկվել կամ ձերբակալվել են։ Մենք մեր աջակիցների ու համակիրների կողքին ենք, իսկ քաղաքացիական պայմանագրի վարքագիծը, որի արդյունքում իրենք ակնհայտ ցույց են տալիս, որ կտրվել է իրենց կապը իրավունքի հետ ու խզվել է իրենց կապը ժողովրդի հետ, ունենալու է գնահատական։ Հենց սա է դառնալու իրենց պարտության հիմքը, որովհետև այո, 300 հոգու բերման եք ենթարկում, բայց մարդիկ ահաբեկվելու փոխարեն ավելի են ոգեշնչված պայքարի մեջ մտնում։ Ու այդ 300-ը դառնում է 3000, 30000, 300000, ինչի արդյունքը շուտով կտեսնեք։